Ognjal der me Jesus Christos. Amen. Heiliger, Heiliger Ses, Surgericianko, Jesse Arkadjunko, Jericianko, Orbes Jergine Sieverbi, Sasalsmer, Anavasor, Lurmezaisor, Jefto Mese Spartismer, Orbes Jemekto Unkmeron Sparta Banans, Jermila Nires Mese Borsucin, Arber Gerasa Mesecare, Zicoi Arkadjun, Jezolucin, Jef Arkavitianas, Avidenic. Amen. Սիրելի քույրեր, հավաքված ենք Տերը պաշտելու, մեծարելու, փարապանելու ու իր ներկայությունը վայելելու։ Հավաքված ենք իր ցայնը լսելու, իր հետ ժամը անցնելու։ Խոնարհեցնենք մեր գլուխները, լսելու մեր կրոջ բարձրացած աղոթքը։ Այո, Տեր, շնորհակալությունը հայտնեմ Քուսուր անունիդ համար, գքովափանեմ, գքովերքեմ, գմեծարեմ, գծնրացրեմ քու մեծ զորությանը դարչեմ, քանի որ Թու մեզի դեր եղար, պաշտպան եղար, հենարան եղար, մենք քեզի կաբավենք, քանի որ Թու մեր աբավենն ես զորավոր։ Շնորհակալ ենք այս օրվա համար, որ այսօր եկած ենք, ամեն մեկս մեկ տուն ենք, ամեն մեկս մեկ տեղ ենք, բայց մեկ սիրտով, մեկ հոգիով քեզ պաշտելու, քանի որ արժանի ես Տեր, արժանի ես կովերքելու, կովափանելու, քանի որ Թու մեր բրգիչն ես, մեր հույսն ես, մեր խաղաղությունն ես, մեր զորությունն ես, մեր մխիթարությունն ես Տեր, գաղաչեմ քեզ մեզ, օգնես մեզի, մենք զորացած, օրտված այստեղ են երթանք, կուրախանայի երբ Տերոջ ինձ եսեին, Տերոջը Թունը պիտի երթանք, ես հալած հույսով, այդ զորությամբ հակած ու զորությունով հոգանք այսօր, ուրախանալով, ինչ որ ունի դժվարություն, նեղություն, բոլորը քո սեղանին առջև գտնենք, քանի որ Թու ես ամեն ինչի մեջ, ամեն ինչը, ես քեզի կաբավենիմ, Թու մեր ասպարն ես, մեր ամուր աշտարակն ես, մեր հույսն ես, մեր խաղաղությունն ես, մեր զորությունն ես, մեր հավիտյան բաժինն ես, այս վստահությամբ գքովերքեմ քո սուրբ անունը, ամեն մեկս Տեր, կբարձրացնենք քեզ երկնքի մեջ, կկովափանվի հրեշտակներում և երկրի վրա, քո զավակներուդ և քեզ հավատացողներում հույսը նորոգելու համար, այսօր անգամը ևս հավատված ենք Տեր, շնորհակալ եմ, օրհնե այս պահը, օրհնե քույրս, օրհնե մեր սիրելի քույրերը, ամեն մեկը, որ իր բաժինը պիտի բերե, միայն քո անունիդ համար լա, քեզ բարձրացնելու, քեզ մեծարելու, քանի որ արժանի ես ամեն փառքի և փառապանության Տեր, խոսված խոսքեր, ամեն մեկ խոսք հունդմը լա, մեր սրդերում հոգիներում մեջ, մեր հիդեր 360 և 100 արկունտա, և դանինգ այս օրդնությունը մեր դուները, մեր սիրելիներում, մեր հարազատներում, որ այսօր կան ավելի բետ ունինք, քեզի քու օրդնությանը, ո՞ օրդնությանը սիրույթ համար Տեր, մեր հույսը Թուն ես, երկինքի մեջ կփնակիս, և ամեն մեկ աղոտ կլսես, և ամեն գետանի փափակ կլեցնես, փառքը բադիվը քեզի ըլլա, հիմա և հավիտյանս հավիտենից, հայ որդի և Սուրբ Հոգի, ամեն, ամեն, ամեն։ 34-րդ Սալմոսը գսկսի, ամեն ժամանակ Տերը պիտի կովեմ, անոր քովությունը միշտ իմ բերանս պիտի ըլլա։ Ամեն ժամանակ Տերը պիտի կովեմ։ Դավիթ, չսեր, երբ փառողության մեջ եմ, երբ բալադիս մեջ եմ, երբ ամեն ինչ ես ասահեր, երբ ես ուրախ եմ, երբ իմ դրամատրությունս բարձր է, երբ միշտ հաղթություններում մեջ եմ, դեռ քեզի կկովեմ, այլ գսե ամեն ժամանակ Տերը պիտի կովեմ, դակնաբի նեղության, դժվարության, անորոշության կասկածները, ցավի հալածանքի, ամեն ժամանակ Տերը պիտի կովեմ, իմ անձս Տերոջմով պիտի բարձի, խոնարհները պիտի լսեն և ուրախ լինեն, ինձի հետ Տերը մեծ ծուցեք ու մեկ նեղ բարձրացնեք անոր անունը, Տերը պնդրեցի ու ինձի պատասխան տվավ, և իմ ամեն երգյուղներս զիս փրկեց, անոր նայեցան
ու լույս արի եւ առոնց երեսները չամցան։ Իսկ ավելի խորը երթալով գսեք, ճաշագեցեք ու տեսեք, թե դերը բարի է Երանի այն մարդում, որ անոր գոհսա։ Եթե Դավիթ ճաշական չլար, պիտի չգարենա լսել, ճաշագեցեք, լսեք, դերը բարի է, ինչ այլ պատահի, դերը բարի է։ Կշարունակե դերոճմով, դերոճմեն բացեք ով անոր սուրբերը, վասնզի անգև վախցողներում, փամը բագաշ չլար, բայց նախ մենք դերոճմեն բախնանք, եւ ես գրմեզի փամը բագաշ պիտի չլար։ Ով է այն մարդը, որ ապրիլ գուզե ու շատ օրեր գսիրել փարություն տեսնելու համար, երկու պայման գծնե, քու լեզուտ չարութեն է բարե, քու լեզուտ չարութեն է բարե, և շրտուկներդ նենքություն խոսել է, չարութեն է հերացիր ու փարություն արե։ Խաղաղություն փնտրե ու անոր եդևեքնա, և հոս կանիցս անգամ վերիշե արտարներում վիճակը, դերոճը աչքը, աչքերը արդարներում վրա է, ու անոր ագանչները անոնց աղագին, դերոճ երեսը չարակործներում թեմ է, արդարները կաղագեն ու դերը կլսե, ու իրենց բոլոր նեղությունները կփրկես անոնք, դերը մոտ է անոնց, որոնց սիրտը գոդրած է, ու հոգիով խոնարհածները կապրեցնի, արդարի նեղությունները շատ են, բայց դերը բոլորեն կփրկես անոնք, փոլորեն, չսենք ինչու ասի ինձի բադարեցավ, ինչ էլի որ բադարեցավ։ Դավիթ գսե արդարին նեղությունները շատ են, բայց դերը փոլորեն կփրկես անիկա։ Անոր փոլոր ոսկորները կբահե, և այսօր կենդանի վգավ ունի մագի քույրը, ինչպես ինգավ, և դերը զինք բահեց, ամեն։ Չարությունը ամպարիշ կպիտի մերցնե, ու արդարը ադողները պիտի թատապարտվի։ Դերը իր ծարաներում անցը կպրկե, և իրեն հուսացողները պնավ մեկը պիտի չպատապարտվի։ Ամեն։ Այսօր եկած ենք դեր նորոգվելու, հույսով լեցվելու, մխիթարվելու, նաև ուրախանալու, ծնծալու։ Եթե մենք ուրախ պիտի չլինենք որպես հավատացյալներ այս երկրի վրա, եթե պիտի չծնծանք, ապա ով ուրախ պիտի լինի։ Մենք որ կենդանի հույս ունենք, կենդանի աստված ունենք, ամենուրեք հայր ունենք, եթե մենք պիտի չուրախանանք, պիտի չծնծանք երկրի վրա, ապա ով պիտի ուրախանանք։ Գաղաչենք, Եգուր և այցել է մեզ։ Մեր պապակին համացայն, յուրաքանչյուրս ունի պապակը, և դերը պատրաստ է մեզ այցելելու։ Եգուր և քու Սուրբ Հոգի թափե, մեր ձարավին համացայն, Եգուր և նորոգ է մեզ, մեր թախանցանքին համացայն։ Ամեն, եկեք մեր ցայները բարձրացնենք և փառք տանք Տիրոջ կողմնակ սրտով։ Oh,
Չէ դերոջը կործած սպասում ողորմությունը, քու դանքեր ներս եմ հայտներ շնորհակալությունը ասելով, երկում եմ շնորհակալություն Հիսուս. Okay.
Satanan gsarsapi. Եր կսենք դեր, թուն ես իմ դերս, թուն ես իմ դերս. Ամեն, ամեն. Să vă mulțumim.
Հիսուս իր երկրավոր կյանքի ընթացքին հաճախ եւ հաճախ հանդիպեցավ քննադատության։ Քննադատեցին հաճախ իրեն, հարցաքննեցին, եկան հարցումներ հարցուցին, կսպասեին պատասխաններ արդյոք հիմուխներ դիտար, օրենքներ դիտար։ Եվ այդ մեկը գնեին, որ իրեն զուղակիցքին։ Ուզեցին զինք քարտոցել, բայց դերոջը հոգիով ինքերից մեջ են անցան և չտեսան։ Նախատեցին զինք, ով է, Նազարեթին լավ բան ելնե, ով է, և ով է այս մեկը սովը, իր հարազատները, ինքը իր քաղաքը եկած էր, և ինքս Նազարեթին։ Օրինակ մենք Սարաքելեն մեկ ելնելը, հալը, Սարաքելեն ու պիտի ելնել։ Չիջանցան, նախատեցին զինք, զինք կարելի է մեկ ելնել, և հոնգը հիշե Աստծո խոսքը, որ ինք դրդ մեծավ, որպես մարդ, և հազի եկ ասեց երկի երկարեց և քիչ մոտ բժշկություն կատարեց։ Բայց այս բոլորը և ավելին իր ծառայության ընթացքին չաստեցին, որովհետև ինք աշխարհ եկած էր իր հորը կամքը կատարել։ Փառքի մեջ էր, երկինքի մեջ, ինչ պակաս էր Հիսուսին։ Հրեշտակներ իրեն սպասավորություն գնեին, գծված էին, բայց ինք աշխարհ եկավ իր հորը կամքը Կանայական աղոտքի մեջ ասավ այն քործը, որ ինձ իր դվիր անելու լմոնցուցի։ Շատ լավ գիտեր, թե ժամանակավոր կգտնվեր երկրի վրա։ Իր դեղը երկրի վրա չէր, իր փուն դեղը երկինքն էր, ինք եկավ երկրի վրա։ Մարդկությունը հաշվեցնելու Աստծո հետ։ Առաքյալը լսեն, Բասնզի, եթե մեր թշնամի եղած Ադեմը Աստուծո հետ հաշտվեցանք իր որդին մահովը։ Թշնամի էինք, բայց Աստուծո հետ հաշտվեցանք իր որդին մահովը։ Ոչ թե միան հաշտեցուց, փրկելով մեզ շնորհեց որդեգրությունը։ Ոչ թե հաշտվեցանք, այլ որդեգի եղանք, որպեսի Աստծո խոսքը գսե, որպեսի օրենքին դակ եղողները փրկե, և որպեսի որդեգրությունը ընդունենք Աստծո ժառանգորդը Քրիստոսով։ Գալատացեր 4:5-6-ի մեջ, այս մեկը դեհիշի առաքյալը, մենք Աստծո ժառանգորդն ենք, սիրելիներ։ Եթե մեր քեզ հարցնեն, ով ես, գսես ասում չին աղջիկը, ասում չին զավակն եմ, մայրս այս է, ասեն չին գողակիցն եմ, բայց այս բոլորեն ավելի, մենք Աստծո ժառանգորդներ ենք, ամեն։ Հիսուս հաճախ և հաճախ կաղոթեր, լերգը պարսանար աղոթեր, անաբատ կքաշվեր աղոթեր, գիշեր և ցերեկ կաղոթեր և կաղոթեր և կաղոթեր։ Արդյոք պատահած եմ հարց տված ես թե, Հիսուս, ինչ բանի համար գաղոթեիր, Աստուծո որդին ես, զաստված, լավ գիտես կճանչնաս, որովհետև իր մեջ փխած ես, ինչ բանի համար գաղոթեիր։ Արդյոք իր անձնական գարիքներուն համար, այսինքն ֆիզիկական, նյութական գարիքներուն էր Հիսուս, անոնց համար գաղոթեր։ Արդյոք ուներ երկրավոր փափաքներ, ասալ ուզեմ, ասալ լանը լավ է, ասեմ չնալ լանը ավելի լավ է, երկրավոր փափաքներ ուներ, իղցեր ուներ, կուզեր անում իրականանան, անոնց համար գաղոթեր։ Արդյոք հիվանդություններ ուներ, այ իմ մակրոս ծավի գոր, ով դեր հասիր, անոնց համար գաղոթեր, ինչպես մենք գաղոթ ենք, սխալ չէ, ճիշտ հասկացեք։ Դակնապներ գաբրեր, դակնապներ ուներ, ինչպես աշակերներ և փոթորիկի ելավ,
Բաքտա բապրեցան, ծգնորս էին, բայց չգրծան պաման էի։ Մտահոգություններ ուներ Հիսուս, վաղը ինչ գիտեր էլա։ Հիսուս իր ծառայության ընթացքին, որպես մարդացյալ Աստված գարիք ուներ զողության։ Գարիք ուներ զողության։ Եվ այդ մեկը աղոթքով որ մենք ստանար։ Շատ լավ գիտեր իր ընթացքը, մինչև ուր պիտի հասներ։ Շատ լավ գիտեր զինք շրջապատող մարդկությունը, թե պիտի շահագործեին, պիտքային միան բիդարնեին, բիդուդեին, խմեին, իրենց մտքին մեջ են զինք պիտի թադեին և այլն և այլն։ Անոր համար ինք պետք ուներ զողության և այդ մեկը հոր մենք ստանար աղոթքով։ Զողությամբ ապրելու երկրի վրա, զողությամբ գործելու, զողությամբ հրաշքներ ունելու և ավելին զողությամբ ճարի հաղթելու։ Այո, բոլոր այդ մանրամասնություններ չէ քրված, չէ հիշված, միայն արդյոք լերան վրա փորձեց սատանան զինք և ետ կցկեց իր վիճակին մինչև խաչ, շրջան մրսե իր մի հերացավ։ Չեն գիտեր թե այդ շրջանը որքան է, բայց չարը և Հիսուս երկրի վրա է։ Եվ վստահ չարը Հիսուսի չցկեց։ Ղուկաս ավետարանիչ կսե, երկու տեղի շած է, ու դերոչը զողությունը ներկա էր զանոնք բժշկելու։ Նաև կսե, և բոլոր ժողովուրդը կուզեր իրեն թռչի, վասնց իր զողություն գելներ իր մեն ու ամենքը գը բժշկեր։ Ղուկաս վեցին մեջ հիշված է։ Այսօր մենք ալ գարիք ունենք երկնային զողության։ Մինչ գաբրիք երկրի վրա, մինչ մեր կյանքերը սահմանափակ են, որոնք մեր աչքերը դիտփակենք, բայց մենք զողության գարիք ունենք։ Եվ այն ալ երկնային զողության։ Գիտեք, մենք ունենք հերախոսներ, երբ լից կավորումը վերջանա, բրձնի, մեկ հատ պաման չես կրնար խոսիր տեմինին հետ, վերջ։ Բայց մեր զողության լից կավորումը գաղյալ չէ իմ նյութական վիճակես։ Նյութական ունի, հերացանս կլիցկավոր է, չոնի չեմ գրմեր ամենևին, երբեք ուզամսի գորինակ մտար։ Այլ գախյալ է աղոտքի ժամեր դրամատվել ես։ Մենք առաջ ամեն պան գրենք և վերջավորդյան ուկանք երկու պարմա ութեմա լանգողին մտնեմ սպարածին։ Եմ ինչ այլոց առաջ ժամեր աղոտելնենք և ետկը այդ բոլորը ընելենք մեր կյանքեն ներս և մեր ընտանիքեն ներս։ Ոչ թե աղոթին որպես բարդակամություն կամ բարդավորություն, գիտեք, աշակերտը բարդավոր է, բարդակամություն ունի, պիտի լուծե, չի հնարատք է ուսապի։ Բայց աղոթքը մեզ է համար բարդակամություն, բարդավորություն թող չլասերել էր։ Եվ այդ աղոթքը որ կվստահեցնեն բարդակամությունը որպես բարդակամություն, որպես բարդավորություն գնենք, այս առստաղեն վերջի հասնել, որովհետև Աստված գիտե մեր սրտին շարժարիցը։ Այլ փուրը փափակ, փուրը փափակ։ Մի արդոներ, որ վաղվան համտեպ ունեցած մտահոգությունը աստե այսօրվա քու ունեցած և ունենալիք Աստուծո հետ հարաբերությանը։ Մի արդոներ, չարդոնենք, մտահոգ ենք վաղը, այո, բայց պանը չեմ գնար փոխել։ Անի արգեք թող չլա, որ ես Աստուծո հետ հարաբերության մեջ չմտնեմ, կամ ուրիշ կարգադրություններն են վաղվա մտահոգությանը հանդեպ։ Աբարթյուն են։ Դակնապ, նեղություն, գորուստ, գարիկ, հիվանդություն, այս բոլորը մեզ Աստուծո կահին կդանի, թե վարչ
այս բոլորը արգելք են, որ ես ուշ իր կահին երթամ։ Գիտեք մեր կյանքի բոլոր մանն վրամասնությունը, Աստծո համար հստակի։ Բայց մեզի սահմանապակիս, ոչ, մենք սահմանապակինք, բայց Աստծո համար հստակի։ Անոր համար, մենք կարիք ունենք Աստծո հետ հաղորդակցության գաբը ալ ավելի հաստատելու։ Իրեն հստակ է։ Երբ իմ գաբս իր հետ ալ ավելի կհստակացնեմ, կզորացնեմ, այն ադելը, որ Աստված կգործի իմ կյանքես ներս իր զորությունով։ Այն ադելը, որ Աստված կգործի իմ կյանքես ներս իր զորությունով։ Եկեք իրեն հանցնենք մեր կյանքի բոլոր ոլորտները, զավակները, ամուսինը, ամեն ինչ, որ ունիս, հարցերը, ամեն ինչ, իրեն հանցնենք։ Եվ վստահանանք, որ ինքը լավագույնն է։ Հավատանք եւ վստահենք։ Առաջին Պետրոս 4-րդ գլխում 7-րդ համարը հետևյալը լսի։ Սակայն ամեն բանի վախճանը մոտ է ծերել, ուստի սկաս դեղեք ու աղոտքի մեջ արդյուն գեցեք։ Ամեն բանի վախճանը մոտ է ծերել, Վայա Պետրոս Առաքյալ, այդ օրերում, եթե ամեն բանի վախճանը մոտ է ծերել, այդուք այս օրերում ինչ եղած է։ Սակայն գսե, դուք սկաս դեղեք, աղոտքի մեջ արդյուն գեցեք։ Ով է սկաստը։ Սկաստը այն անձն է, որ մտքի ցայնին գլսե, արաբերենով գսե, ֆտահակալու իզերին, խելքի եկեք, ուշքի եկեք, ճիշտ որոշում կայացնելու մեջ։ Իսուս պիլիկա, պահուս դրջիկա, սկաստը այն անձն է, որ ճիկ կտապե, սկաստ մանալու։ Աղոտքի մեջ արդյուն գեցեք։ Արդյուք պատահել եք հետդ, քանի մժամ աղոտած ես, եվ ետ կհոգնած և անգող ենքացած ես, որ քանով կրնանք աղոտել։ Արդյուք աստո խոսքը կսե գիշերը մի կնար, արդյու մնացիր աղոտե և աղոտե և աղոտե, սիրել մեր մենք շատ լավ գիտենք, որ չենք կնար դիմանանք, գարիք ունին կունի, որպեսի գարինանք հաջորդ օր ոտքի ելել և մեր ընթացքը շարունակել։ Այլ հագնալ է ինչ է հոս արդնության, արդյուն մնալու, լման օրվա ընթացքին, կայլած, կացած, եկած, շրջած ադերդ, աղոտքով տերոջը հետ ժամանակ ընցնել, իր մոտ երթալ և իր մեղ ընտրել։ Համարը շարունակ է և գսե, և ամեն բանի առաջ իրարու հանդեպ սրտանց սեր ունեցեք։ Գիտեք Իսուս Միլիկա, պախուշ չիկա։ Այս համարը մի հետք առաքյալը գսե, ամեն բանի առաջ իրարու հանդեպ սրտանց սեր ունեցեք։ Լավ է կաղոտես, լավ է նման օրը կաղոտքի կդրամատվես, բայց առաջ իրարու հանդեպ սրտանց սեր ունեցեք։ Մեր երկրավոր կյանքի մեջ, որպես հավատացյալներ, մեր սերը Աստուծո հանդեպ աջելու է, որդի և հայր, Աստված և արարը, ստեղծված, նա է մեր սերը մեր նմանին հանդեպ աջելու է։ Հիսուս սսավ հին ուղթի մեջ
Հրվաձե, կու դեր աստվածը ցինես բոլոր սրտովդ, բոլոր անձովդ, բոլոր մտքովդ, եւ երկրորդը ասոր նման հիկու ընկերը ցինես քո անձիպես։ Առաջինին բերավ համահավասար փամը տերավ Հիսուս, քու ընկերը ցինես քո անձիպես։ Այս երկու պատվիրանքներեն գաղված է բոլոր օրենքն ու մարգարեությունը։ Ոչ թե մեկը ավելի բարձր, մյուս ավելի ցած, երկուքը համահավասար։ Չի փաբեր հայտարարենք եմ ասենք, ես աստված կսինեմ, ձին կբաշխեմ, ձին կմեծարեմ, բայց ասինչ անցար, թե դակավին իմ ուզածիս պես, չէ, ես ուրիշ բաներ կփնտրեմ իր մեջը, բայց աստված գիտես, այդ անց բերեմ քիտի քովը դրել եմ, քիտիս քովը դրած եմ, որպեսզի ես համբերելով, գրելով, ներելով, համբերելով, գրելով, զինք սինեմ, Եվ իրենց երկերկան։ Երբ երկինք երտանք, արդյոք պիտի ընդրենք, ասին չանցով դերքով ստողնա։ Միսը չէ քիչ կսինեն, քիչ ու քիչ քիչ կերը տողնա։ Շատ շատ անուր հետ պան։ Անցը ինձ ես ա ձեր որ, այդ անցը որդուն հոս քիչ մգտը ժվարանաս զինք սիրելու գրելու շատ հեռու չէ աստված երկինքի մեջ քովը բնի։ Պախուստը չգա։ Մինչ է վեջ քովըդ պիտի մնա, չէ լավ է, որ աստեղենը սկսիմ զինքսիր։ Կարևոր է, շատ կարևոր է հարադեմ աղոթենք, նաև ձեր մեր կարինք մեր նմանին։ Մեր ծրամը մեր ստացվածքը, մեր ունեցածները արժեք չունի մեր ընդի թակավորության մեջ։ Այլ, մենք մեր ժամանակը, մենք մեր բարքերը, իսպաս տնենք, ոչ թե օգտագործենք կամ շահագործենք, արաբերեն փարը եկած է ըստեղ մեր, այսինքն թիր և ածկերություն ինքան ունեցիր, որովհետև մնայունը այն է երկնքի մեջ, մնայունը այն է երկնքի մեջ։ Նաև առակերը նշարունակեք ասե, արդուն գեցեք, հսկեցեք, պասանցի ձեր հակարավոր դրայ սատանան բրնչո արյութի պես կպտտի ու կպնդրեցի, ով գնդեք։ Ձեր հակարավոր դրայ սատանան բրնչո արյութի պես կպտտի, թե ով գնդեք։ Գիտեք Հիսուս սատանային հաղթեց Աստծո խոսքով։ Երբ սատանան զինքը փորձեր, ասավ գրված է։ Միան հացով չէ, որ մարդ կապրի, այլ ամեն խոսքով, որ Աստծո բերեն գետը։ Գրված է, քու դեր Աստվածը չփորձես, գրված է, քու դեր Աստծուից երկրպագություն անես։ Երբ Աստծո խոսքի մեջ կհաստատվինք, ահա այն ադեմ կկարողանանք հաղթել սատանային և իր հնարքները, որ այս աշխարհի իշխանն է։ Աստծո խոսքը մեր երկինք երթալու ճանապարհին ջրակն է և լույսն է, ուղեցույցն է։ Աստծո խոսքը մեր երկրավոր կյանքի կանցարանն է։ Ո՞վ չէ ձեր կանցունենը, բայց երկրավոր կյանքի մեր կանցարանը Աստծո խոսքն է սիրելիներ, իսկ պատերազմի համար, որ ամեն օր պատերազմ ունի փչարին հետ, մեր գործածելի միակույն և լավակույն հզորակույն զենքն է։ Չի պնդրենք ուրիշ բանով սատանային դավալել, մեր խորհուրդներով, մեր խոսքերով, Աստծո խոսքով։ Գիտեք Աստծո խոսքը, երբ մեր մեջ կաճի, ահա այն ադեր մենք բդվապեր հավատացյալներ կնանք։ Կապ չունի, քանի դարվա հավատացյալ է, մանկուտ է մեզ եկերացիկը հաճախ է, կապ չունի այդ բոլորը, այլ փուն գավը, որ Աստծո խոսքին հետ ես ժամանակ կանցնեմ, եվ այդ մեկը իմ մեջս աջելով վտղապեր դարձած է, թե ոչ միան գնդերցեմ, շատ լավ, որ միան խոսքեր են, ամեն սիրտը սրճվեցավ, ուրախացավ, և վերջ։
Այսօր մենք որպես սաբատացյալներ մեր ներսիթին ինչ կաջեցնենք։ Կասկածներ, միշտ կասկած, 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 թե ոչ Աստծո խոսքի խոստումը կաջեցնեն։ Վախեր, թե ոչ Աստծո խոսքեն իր կորձերակերպը, իր ընտրյաններուն հետ, անունքը որ կծնեն, կվերծնեն իմ մեջս, եւ կսեմ, ասին շտակավորի, պատերազմի ադեն, Աստված այսպես հրավ, ասին շտակավորը կյանք խնդրեց, Աստված իր կյանքը երկարեց, ասին չմարգարեն այսպես հրավ, այսպես հավագարին կտնովեցավ, երկյա այսպես հրավ, կարծեց միակ հերոսը ինքն էր, բայց Աստված սա, նա իր կեցիվես, ովքեր ես պահած եմ, որոնք ձուկ չեն կրկնած, ինչ կաջեցնեմ իմ մեջս, Աստծո խոսքեր իմաստուն խոսքեր, արագածի հետ ժամանակ անցնեմ, ինձ կփացադրե ով է մարդը եւ ինչ կնե մարդարիացա, շատ հստակ կերպով, անորոշության մեջ ենք, ինչ կգնանք, Աստծո խոսքը հստակ կսեմ, այս բոլորը բիդայերին, բիդի երծան եւ վեջ վիրի կտնեն, Հիսուս բիդի, եկեք սիրելիներ պահման, մենք մեզ կնենք, թե մենք ինչ վիճակի մեջ ենք, մեր աղոտքի յանքը ինչ վիճակի մեջ է, մեր մեջ ինչ կաջեցնենք, չէ լավ որ մենք չագերդյալ հավատացյալներ ունենք, չէ լավ որ մարդիկ կարծեն, որ մեր աղոտները երկին կհասնին, կպատասխանվին, մինչ այդ մենք աղոտողս չվստահելու պատճառով այդ աղոտները հողին դագը գտանենք։ Արդյոք մենք որպես սաղատացյալ որքանով սեր կապրինք, թե ոչ դագավին մեր մեջ կան թարմության գարկ արմատներ, որ երբեմն կլուխ կծծեն մեր կյանքեն ներս և մենք որպես հավատացյալներ այդ ծառության արմատներուն երևե երծալով չենք ներեր, չսենք կսիրենք, եթե չենք ներեր, նախ ներենք, արդեն իսկ սիրած կնանք, արդյոք մեր շրջիները կտեսնեն, թե հավատքով լեցում ենք և գնանք սատանային հնարքներում թեմ կտիներ, մինչ կասկածներ, մտավախություններ կուկան և կհաղթեն մեր վրա և զինացապ կնանք, համայներու կարողություն չունենք, որպեսի դարենանք մեր այս վիճակեն դուրս գալ, օգնե մեզի, որ գարենանք քո խոսքի հետ ժամեր և ժամանակներ անցնել, օգնե մեզի, որպեսի ողջունենք առավելի երբեք աջիդ խոսքդ, խոստումներդ, և անոր դարձնելով հաղթական կյանք ապահայր մեր աչքերը կեսին հարսացնենք, երբ նայն սողություն ունեց կարիք ունենք, միշտ մեր կողքի ես հարկուդանք անուն համար, բայց այս որերում ալ ավելի կարիք ունենք, հարկուդանք որ հզորս կլսես և կմտասանս, հարկուդանք ես, հավիդյանս, Ma
Amen. Arăt șorții.